Մենք այժմ կխոսանք նախապատմական մեր օվկիանոսի, Կավճե դարաշրջանի մեր օվկիանոսի մասին։ Կավճե դարաշրջանի օվկիանոսը կոչվում է Թեթիս։ Ընդհանուր Կավճե դարաշրջանը դա ժամանակահատված է, որը 142-ից մինչև 66 միլիոն տարի առաջ ընկած ժամանակաշրջանն է։ Այնտեղ եւ այն ժամանակ ապրել են հիանալի կենդանիներ Հայաստանի Հանրապետության ժամանակակից տարածքում։ Դա բիլիմնիտներն են, ամոնիտները, շնաձկները, տերոզավրերը նույնիսկ։ Եվ այս դաջված ձուկը նույնպես այդ հիանալի կենդանիների շարքից է եղել։ Նա հայտնաբերվել է Հայաստանի տարածքում եւ բնորոշվել է որպես Աուլոսորիդա ձկների ազգի ներկայացուցիչ Սամվել Պիպոյանի կողմից, որը ապրում է նույնիսկ այժմ օվկիանոսի ընդերքում, եւ սա իր հերթին ապացուցում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 70 միլիոն տարի առաջ մոտավորապես 1 կիլոմետր խորությամբ օվկիանոսի տակ է գտնվել։ Համեմատաբար այս մնացորդի մենք կատարել ենք հիանալի ռեկոնստրուկցիա, որը բնորոշում է, թե ինչպիսի տեսք է ունեցել այս ձուկը իր կենդանի ժամանակ։ Իմ կարծիքով մեր Կավճե դարաշրջանի ծովային ֆաունան ամենահետաքրքիրներից մեկն է տարածաշրջանում։